Ողջույն, սիրելի արինակիցներ, բոլորիդ ուզում եմ մաղթել լավ օր, լինեք անհոգ և ապրեք խաղ երկնքի տակ։ Ուզում եմ տեղեկացնել, որ իմ նոր երգս արդեն YouTube-յան իմ կանալում է, կարող եք նայել և գնահատական դնել իմ աշխատանքին։ Նվիրել եմ բոլոր երիտասարդ զույգերին, բոլոր հարցներին և ֆենսաներին։ Շնորհավոր ձեր միությունը։ Կսպասեմ ձեր կոմենտարիաներին։ Ձեր Էդգար Գևորգյան։